Եվ այսօր կայացել է Կորիզ համադպրոցական մրցույթի հանդիսավոր մրցանակաբաշխությունը, որը կազմակերպիչները նաև դպրոցական Օսկար են անվանում։ Արցանց մրցույթին մասնակցել է 5-12-րդ դասարաններում սովորող ավելի քան 6300 աշակերտ Հայաստանի ու Արցախի 730 դպրոցից։ Եզրափակիչ փուլ անցել է մոտ 1600-ը, որոնցից էլ ձևավորվել են լավագույն տասնյակները ըստ դասարանների։ Լավագույն եղյակեղանունները հայտնի են դարձել մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությունը։ Առաջինից երրորդ տեղերը գրավածները ստացել են համակարգիչ, պլանշետ և բջջային հեռախոս։ Սա իրական կրթական տոն է, որի շուրջ համախմբվեցին 3 տասնյակից ավել գործընկերներ, և մեր գլխավոր նպատակն ու առաքելությունը երկուսն է։ Առաջինը ցույց տալ աշակերտներին, որ կրթվելով, սովորելով, գիտությամբ և տեխնոլոգիաներով կարելի հասնել մեծ հաջողությունների, և երկրորդը այդ ճանապարհին մեծարել ուսուցչին։ Այսօր ավելի քան 120 աշակերտներ ստանալու են մրցանակներ։ Աշակերտին մրցանակներ տալով, խրախուսելով, աշակերտի սովորելու ցանկությունը ավելի է մեծանում։ 21-րդ դարում միայն սովորող մարդը իր տեղն ունի, կարելի ասել, և նա է ապագան այս աշխարհի։ Իմ տեղում նստած, պատներս խաչած, միշտ նտած ասում էի, Երանի առաջին երյակի մեջ են գածվում։ Սիրտը սկսեց ավելի արագ բախել, կարևորը ասեցի, առաջին երյակի մեջ եմ ընկել, հիմա կապ չունի, առաջին տեղն եմ ընկել երկրորդ, թե երրորդ։